բանցունե մերձարայքները հարբենես ճիշտ կսելեմ մեկ հատ աղոթման ենք բարձացուն ենք որ Տերը փարաբորվի ամեն մեր ոսացություն եկնավոր սուրբ հայր ասված փարքուդան քեզի որ դու մեր հետնես եւ մեր մեջնես մենք կզգանք քո ներկայությունդ քո սուրբ հոգիդ ներկայությունը եւ ամեն մեկ անձի որ իրեն սիրտին մտքին հոգին կխոսիս Kuzen İsus Kristos anunov iş vor pidi svi, hosvi yev haskitsvi ko parkat vati vit hamar. İsusin anunov gaoten kapahel. Amen. Yev vor besi amen pan letsne, yev vor ink mekanin dva varakyanir alu mekanin markarner, mekanin avedaranichner, mekanin hovivner u vartabetner, Սուրբերուն գադարելության համար, Բաշտոնին կորձին համար, Քրիստոսին մարմինին շինության համար։ Մինչև ամենքս հասնենք հավատքին, Աստծո որդին ճանաչելու միապանությանը, գադարյալ մարդ ըլլալու, Քրիստոսի լման հասակին չափ ունենալու, որբեսի ալ ասկե հետո դղաչլանք, երած ու վարտաբերության ամեն հովերը աստին անտին Դարբերված մարդոց խապեյությունովը, որոնք խորամանկությամբ կխապեն մոլորեցնելու, հաբա սիրով ճշմարտության հետևելով, ամեն բան անով աջեցնենք, որ քլուխ է, այսինքն Քրիստոս, որ մե բոլոր մարմինը մեկտեղ կազմված և բոլոր հոդվածները իրարու հաղորդվելով գծված, ամեն մեկ մասին չափով ներխորձելով սիրով մարմինին աճում գտա իրեն շինությանը համար ամեն ամեն աղոթենք եկնավոր սուրբ հայր ասված փառք գտան քեզի որ մեր հետնես մեր մեջնես այսօր եւ մեր սիրտերուն պիտի խոսես պատրաստ է մեր միտքերը մեր հոգիները մեր ականջները որ մի անչելսենք հաբա մդիկն ենք քո ծայնիտ եւ քո խոսքը մեր ներսի անցին հետ շաղվի եւ փոխի Հիսուս Քրիստոս անունով գաղտենք ապահե ամեն այսօրվա պատկանից պիտի լա գենտանի եկեցին աջող եկեցի է եւ ալ այս մենք ասիկա կզգանք եւ ալ զգացինք հարեբի մեջ եւ ալ կփապագեմ այս պատկանն ալ ձեզի օգտակար դառնալ որ կենթանի եկեցի կաճի եւ ալ մենք ասիկ նկատի առած ենք մեր ընտանիքին անդամներում մեջ ով որ ամստացած է զավակ ունեցավ եւ ալ քեզի մի անբան որ գխանքարե որ զավակը կաճի կամ չաճի ուրախանաս որ զավակ ունեցար բայց Ավելիով դարդ գունենաս, ցավը սիրտդ գունենաս, որ այս զավակս կաճի գոր կամ չի աճի։ Առաջին օրերը պիտեսնես ինչպես կաթը կխմի, ինչպես կքնանա, մեխանի շապատ վերջ պիտեսնես մադերու շարժումները, ոտքերու շարժումները, վերջին վիզին շարժումները, եթե վիզը վեր կանի, չի հանի, վերջին եթե ոտքի վրա կգայնի, չի գայնի, կդանիս մեկ ամիս վերջ բժշկի, կտեսնես քանի գրամ ավելցավ, չավելցավ, հասակը երկընցավ, չերկընցավ, եւ ալ ուրախանաս, չես ուրախանար միայն, որտեպ զավակը գենտանի զավակ է, կապրի, հապա նույն ադենալ կաճի, վայ որ ունենաս զավակն ու որ տեղ կայ, չածեցավ, դունըդ թրախտեր դժող կտարնա, օրըդ չանցներ, Արդու գարտնաս հարցով, կեսորը գանցունես հարցով, գիշերը գլուխը մախճակալին վրան, բարձիդ վրան չես կնար դներ, որտև զավակը ինչ է, չի աճեր, ճիշտ է, առողջ է, առողջ է, բայց չի աճեր կար։ Նույնպես ալ մեր գյանքի մեջ, ամեն մեկ անց, որ հոս է, չեմ գիտե որ չափով դուք ուրախ եք, որ գենտանի անցեր եք, բայց ասկա մեկ գոմեն լավ է, բայց մյուս գոմեն ավելի կարևոր է,
Որ չափով դուք կզգաք որ գաճիկ օրե օր շաբաթե շաբաթ ամիսե ամիս Պատմությունը գարտացի շատ փոքր պատմություն մնի մայրը բալկոն գելը եւ արգդեսնե իրեն երեք զավակները ութ զավակները ուրիշ զավակներու հետ 11 հոգեով գխախան անցրև եկավ եւ ցեխերու մեջ սկսան շարնագեր իրենց խաղերը ծայն դվավ զավակները ծայնը չմդիկ չրին եւ արջելսեցին պարզապես իջավ դունեն եւ իրեն երեք զավակներ արավ սրբեց մաքրեց եւ լավ մը գրտեց իրենց գիտեք ինչ կնշանակի լավ մը գրտեց իրենց մույս ընդանիք զավակներուն ընդանիքները իջան եւ լավ այբանեցին մորը այս մայրին Լսին, ինչու մի աս երեք անցերու հակուստերը մակրեցիր եւ իրենց գրտեցիր եւ մույսերուն թողեցիր ադամ։ Մեկ խոսմոսա, աս երեքը իմ զավակներս են։ Իմ բարդականչունս մակրել եւ գրտել։ Ադոնք իմս չէ, ադիկա ուրիշին պատասխանատվությունն է։ Ես ուրիշին պատասխանատվությունը չեմ ուզեր գրել։ Մենք հիմա կերպոր աս պատկամը կուտանք, մենք ուրիշ եկեղեցիներում ասին չենք խոսեր։ Մենք մեր եկեղեցին անդամներում, աս եկեղեցին անդամները։ Աս եկեղեցի եկող անդամները եկեղեցին բարդականչունն է, որ գրտե, ճիշտ չէ՞ եղբայրս։ Հոգ տանի, որ աճվին։ Հոգ տանի, որ ինչ որ հոգևոր հիվանդություն ունին, բուժվին։ Բայց ուրիշ եկեղեցիները, եթե ուրիշ հիվանդություններ ունին, ուրիշ դժվարություններ ունին, ամեն մեկ եկեցի իրեն առաջնորդ ունին եւ ալ իրենց բանուն գրտություն ունին եւ ալ երկու հիվանդություն կմտնի մեր հավատացյալ անձերու մեջ լսեցեք եթե դուք տղամարդ եք ասիկա օղ դարձուցեք ձեզ ճիշտ է մենք տղամարդիկները օղ չենք դներ բայց առաջին օղը որ շատ կարեւոր օղ մնե որ մեր մեջ կմտնի Անցը գալը եկեղեցի եւ չգալը եկեղեցի նույնը իրեն համար։ Եվ ալ գսենք ինչու չես եկած եկեղեցի, ինչու չես երթար եկեղեցի, գսե եթե ժամանակ ունենամ գերտամ, եթե ժամանակ չունենամ չեմ երթար, երթալս գալս եկեղեցի ինչ ասդեր։ Ասկա ամենաառաջին հիվանդությունն է, որ գբաճարե քեզի, որ ինչ չաճես։ Եթե քո մեջդ աս հոգեբանությունը գա եւ արդուն գզգաս որ քո գալդ եւ չի գալդ եկեցի նույնն է աս կա հիվանդությունն է լավ մտի գրե եւ ար գիցի որ դուն դեպի վարգերտաս եւ ար մի ագն գալեր որ օրը պիտկա որ դուն աճած լաս աս կա առաջին հիվանդությունն է եւ շատ վտանգավոր հիվանդություն Երկրորդ հիվանդությունը անցը որ գկարծե եթե ինքը եկեղեցի մեջ չլա եկեղեցին կփլի Ես կամ ոչ Ադոր համար ամեն ժողովի ներկա գլա Եվ ասալ ուրիշ հիվանդություն մնե ավելի քեշ հիվանդություն է Ադ ես բարը կարուքանդ կնե այս եկեցին եւ աճի աճեր եկեցին։ Տեսեք։ Մեկ գոմեն ինքը չաճիր, մույս կեղումեն ար եկեցին գտերանա եւ կամաց կամաց ուր գերտա։ Ուրեմն աս երկու փուն հիվանդությունները, եթե ասոնսվից մեկը դա կոմեջդ կա, Այսօր հոստվանիր եւ աստուծ մեր խնդրե որ ասված քեզ ինչն է փուժե փուժե Մենք հավատացյալ ենք որտեղ մեր հաջողությունը եկեցին հաջողությունն է եւ եկեցին հաջողությունը մեր հաջողությունն է Ես մենց օրդնություն եմ եկեցին մեջ եւ ալ եկեցին ինձի համար մենց օրդնություն
Ուրեմն մենք այս օրդնությունը գбаժնակցինք որուն հետ, եկեղեցի անդամներուն հետ։ Անկամ երբ քուետնեի ինձ գսեին Դոկտոր Ջոնի, շատ մեծ զարայությունները ունի՞ս եկեղեցին մեջ։ Նոր գնացել է քուետ։ Եվ ասեմ, բայց ամեն ժողովի դու ներկա ես։ Սա իմ ներկայությունս օրդնություն է։ Եվ ալ եկեղեցին ինձ համար օրդնություն է։ Եվ ալ ադոր պատճարով դերը զիս դեպի առաջ տարավ։ Դերն ալ քեզ գրնա օգտագործել ավելիով իբր գենտանի եկեղեցի, որ աջինք Աստծո պարկին համար։ Ամեն։ Երեք կետեր, ավելի երկար բիտ չի խոսեմ, որտև գեղեցիկ ժամացույցը դիմացս է, Եվ այլ ժամացույց ինձ գսե սահմանը դգիցիր ջոնի։ Օքե։ Առաջին գետը, որ շատ կարևոր է, եթե եկեղեցին գետանի եկեղեցի, որ պիտի աճի այդ եկեղեցին, ամենաառաջին է։ Ինչու եկեղեցին պետք է աճի, որտեղ միապանության հոգին պետք է ունենա։ Այդ եկեղեցին, որ միապանության հոգին չունի, չի աճի։ Բերեք ինձ եկեղեցիմը, որ միապանության հոգին չկա եւ աճած մնացել է։ Չի կնարա։ Ինչպես Հիսուս Քրիստոս Աստծո հորին հետ մեկ էր, ճիշտ չէ՞։ Մեկ է։ Եվ ար Քրիստոսը ասավ՝ դուք իմ մեջս մեկ եք, եւ ար ես ձեր մեջը մեկ ենք, մեկ ենք։ Ուրեմն քո մարմինդ քանի անդամ ունիս մարմինիդ մեջ։ Ամեն մեկ անդամ ինքը զատենք աշխատի, ամենքն ինձ։ Անկամը քովս եգիպտացի հիվանդը եկավ, պուտամադը, ոտքին պուտամադը փորփոքած էր եւ տարախ կապած էր։ Գիտեք է, որ պուտամադը տարախ կապե, կսկսի ինչնի, տակ, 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 կարծես թե սիրտը հոնե։ Եվ ալ տեսա պետք է գործողությունը սկսա բանը, ստեթեսկոպը դրի սմաան, սիրտին նայելով, Սավ դոկտոր, ինչ գնես կոր։ Սի սիրտը պիտեսեմ։ Սավ սիրտըս փոխադրվեցավ մատիս։ Սիրտըս մատիս մեջն է, հոտեղ է, որ զարգը գա։ Սի, օքե, ատիկա գործողություն պետք է։ Այս ստեթեսկոպը ծմահան հոտեղ դիր, որ գիտնաս ճիշտ է կամ սխալ է։ Եվ զիս համոզեց ստիպված, ստիպված, արի սամահան։ Սիրտեն փոխանցեցի պուտամադին վրան դրի եւ ասավ տեսա քեզ էսի որ սիրտս ունի էսի սիրտս ունի մարմինը մեկ մարմին է ճիշտ է շատ անդամներ են աս եկեցի բայց մեկ եկեցի է դու մեկ մարմին ունես ճիշտ է քանի անդամներ ունի բայց եթե որ մեկ անդամը հիվանդնա միապանությունը քեզ գսե հոդիղ Հիվան անդամունից կուզես բուժես։ Պատմությունը գարտացի շատ աստեց վրաս, շատ-շատ լուրջ։ Վակր, վակր, ճիշտ չէ՞, Tiger։ Վակը, վակր եւ երեք ձիեր։ Անապատի մեջ գտնված են 4 կենտանիներ։ Ծույն եկած էր այդ անապատի մեջ եւ բոլոր դաշտը ջերմակ էր։ Ուրեմն երեք ձիերը, մեկ հատ կարմիր, մեկ հատ սև, մեկ հատ ջերմակ ձի։ Եվ վակրը։ Օրը եկա, որ անոթեցավ վակրը։ Ինչ եղավ։ Սոված, անոթեցավ։ Պիտուտ է։ Ձույնի մեջ կենտանի չմնաց։ Եվ ալ ջերմակ ձին գլուխ արերը քիչ կասան կսա վերտամ բուդույդի։ Ուրեմն վակրը աս երկու մույս ձիերուն հետ ընկերություն հրավ եւ ալ սկսավ արներդալ հետենի կարմիրը եւ սևը եւ վակրը նստած են եւ վակրը հարցուց աս երկու ծիերուն սավ հիմա ուր է այդ ջերմակ ձին ցին գնաց քալելու սավ գնաց տեսնել հիմա չկործան տեսնել բայց վակրը գիտե ուր է ջերմակ ձին սավ ավել լավ չէ ինձ արի տակ մենք երեքով մնանք մեկ մարմին եւ ածին արի տակ ինձ երթամ ուդել սոված եմ քանթե ուրիշ վակր գա ուրիշ ծիմը գա
ուրիշ առուծ մկա ադ ծին ուտե։ Դանի մենք միասին ենք, մենք բարեկամություն ենք։ Երկու ծիերը մտածեցին, ասեն ճիշտ է սա։ Չէ, ավելի լավ է դու ուտես, քան թե օդար երթա ուտես։ Ուրեմն գնաց, հարցագեցա, սկսավ ուտել եւ այլ տևեց մոտարապես մեկ շաբաթ 10 օր։ Որտեւ ծույն է, բաղ է, չի փչանար եւ ժամանակ առա վայլեց այդ ծին։ Օրը եկավ, նորեն անոթեցավ, սև ծին հերու էր։ Սև ծին հերու էր։ Կարմիր ծին հետ գնաց, նորեն խոսեցավ։ Ասավ, կտեսնես սև ծին։ Ասավ, ադոր համար պետք է սև ծին առանցին չի մնա։ Հիմա ամիջապես, եթե արի չտաս ես երթամ այդ սև ծին ուտեմ, ուրիշս պիտկա ուտե, որտև հայտնի, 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 սովավատա խերկ բարգելիք պամը կսես, երթամ ուտեմ, գնաց կերավ, տաս օր վերջ նորեն անոթեցավ, եկավ կարմիր ծին հետ, ասավ մոդել, մի մոդելնար, գիտեմ ինչ պիտեմ ես, ասավ ինչ, ասավ այդ օրը երբ որ եղբայրս կերվեցավ, ես կերվեց այդ։ Այդ օրը, երբ որ ես միապանությունը գդրեցի, ես վնասեցի։ Սավ ուրեմն համոզված ես, որ քեզ ալուտեմ։ Սավ ես կերվեցա ճերմակին հետ։ Ճերմակին։ Միապանությունը գբահեմ ես, եղբայրներ քույրիկներ։ Եվ մեզ գաջեցուն է, Եվ մեզ գբահե իբր գենթան։ Եթե դուն գունտունիս, որ դուն միապանության հոգի մեջ ես եկեցի մեջ, մի զատվեր, մի զատվեր, դժվարություններ պիտի լա, այո, կանկարներ պիտի լա, այո, դժտամիներ պիտի ունենաս, այո, սխալ պիտի հասկսվիս, այո, ուրիշները քո մասին պիտի խոսին, այո, բայց միապանության հոգին եթե ունենաս, ամեն այս սազներուս ինչ կլա կհաղթես եւ կաճես։ Մեր ուժը նպատակ չէ, լսեցեք քույրիկներ եղբայրներ, մեր ուժը նպատակ չէ, մեր ուժը միջոց մնե, որ միապանության հոգին պահենք։ Մենք չենք ուզեր աճինք, զորանանք, որ իրարու ուտենք։ Աջինք զորանանք, որ իրարու թշնամի ելանք եկեցի մեջ։ Մենք պետք է աջինք զորանանք, որ միանանք, որ միանանք, որ միանանք։ Եվ Ալասկա շատ կարևոր բան մնե, շատ կարևոր է, շատ շատ կարևոր։ Դուք օրական աղը քանի անգամ կօգտագործեք, աղը, շատ։ Գիտեք, աղը երկու նյութերեն գազմվի, քլորը եւ սոդիում, նատրիումը, օքեյ, քլորը եթե զատեն ուտեք, թույն է, թույն է, գմերնիք, եւ այլ սոդիում եթե զատեն ուտեք, կթույնավորվիք, բայց երբ որ երկու թույները գմիապանվին, տեսեք, երկու թույները գմիապանվին, սոդիումը եւ քլորը, ինչ կգնե, աղ, աղը ինչ կօգտագործեք, շատ բաներու համար։ Երբ որ այդ աստիճան եթե թույնները միապանվին, կօգտվինք մենք, եւ այլ եկեղեցին, այդ եկեղեցին է, որ թշնամիները իրարու կմիապանի։ Թշնամիները եկեղեցին մեջ կմիապանի, որ օգտակար դառնանք։ Ըստիկ մանուկ մը տրամով կխաղար, գիտեք աս քոյն, փո, սահեցավ, գնաց մեն ճայրի տակ մտավ, ճանքը ըրավ, հերույենալ իրեն մենց եղբայր գտի դերին, դես ճանքը գնե, որ ժայրը ասան կիչիք հերացուն է, որ այդ տրամը փողը կաշը, չի գնար, սկսավ մադերով ու ասան փորե տակը, չի գրծավ, եղբայրը հերույեն գտի դերին, Ասա, ինչ կնես,
սկսավ ամեն ուժովս փորձեցի որ այդ շարը հանեմ որովհետև տրամը դակն է չի գրծա սավ դու վստահ ես բոլոր ուժդ օգտագործեցիր սավ այո բոլոր սավ բայց ինձ մեղ չխնդրեցիր մամա նայցավ սավ այո ես իմ ուժս օգտագործեցի բայց բոլոր ուժս չօգտագործեցի եղբորդ ուժը քո ուժի բաժին մնե Եթե որ եկավ եղբայրը եւ իրեն օգնեց ժարը մեկում դրավ եւ այլ դրամը Ուրեմն գենտանի եկեցին գաճի միապանության հոգի Ամեն ժամանակ ունի շանակեն կամ կգենանք Ուրախ Okay Երկրորդը շատ կարեւոր է Գենտանի եկեցին գաճի զարայության հոգի Մենք ամեն անդամ եկեցի մեջ, մեր եկեցի մեջ, մգրդական եկեցին, որ Հալեբի մեջ է, ամեն օր գսենք պեմերեն, դուք եկեցի անդամներ եք, ուրեմն դուք եկեցի հույրերը չեք։ Հա՞։ Երբ որ կոդունը հույրը գա, ուր է իրեն դեղը։ Չեմա։ Գնստի։ Գնա ասած ձևով մտնե խոհանոցը ճաշը եպե բամմանը ոչ հույր է ոտքի եւ դուն կխնամես իրեն հա գծարայես գտանես սուրճը գաթոն քեքը թփածը ինչ գիտնամ ինչ ճիշտ չէ եթե արդի չարժի դեղեմը քեզ մե արդոնություն կառնե բայց ազատ անգախ չէ դունիդ մեջ եկեցի անդամները Անտամ են, ինչ կնշանակ անտամ։ Ազատություն ունի։ Պիտի ծարայես եկեցին մեջ։ Եթե չի ծարայես այդ եկեցին մեջ, ուրեմն քո աճման հոգիդ ինչ կլա, կդկարանա։ Դուք պատահած եք վստահ են, որ տեսած եք անձեր, որ ոտքերին կամ ձեռքերին կտրված է։ Ճիշտ չէ։ Ինչի մեջ կդնեին ձեռքերին։ Ճիշտ չէ։ Ճիպսինի մեջ, հա։ Վեց շաբաթ վերջ երբ որ այդ գիպսինը հանեն, ինչպես կտեսնեք այդ ոտքը։ Մի հարցած, պարակցած։ Ինչու՞, որտեվ չէին օգտագործած։ Այդ եկեցին, որ իրեն անդամները չի օգտագործեր, կպարակնան, գնի հառնան, կդգարանան, կդգարանան։ Եթե գուզես տուն իբր եկեցի անդամ դգարացունես եկեցիդ, մի ծարայր։ Մի ծարայե աս եկեցին ես, վստահ եղեք, վեց ամիս են մեկ տարի աս եկեցին կպակվի, որդև ծարայող չկա, ամենալ հույրեր են, պատկերացուցեք հուրա, ինչի կսենք հուրանոց, հույրեր են, հուր է, եկեցին հույրեր գունենա առաջին անգամ, բայց հիմնված է անդամներուն, որ գծարայեն։ Աս պատմությունը չեմ գիտեր, եթե լսած եք, բայց 1901 թվին, ուրեմն հարուստ երդ հայրմը գտանի դղային 17 տարեկանոց, 18 տարեկանոց, բուդույտի, հոտեղ արբզդիկ պանգար, ծով, լիչ, Սևանա լիչին բես պամը, ինքը լոգցած ադենը, ոտքը կրամ կլա, գբրնվի, եվ ալ կսկսի ծավեն, չգնա շարնակել իրեն լողալը եւ ալ կամած կամած պիտի խեղտվեր եւ ընգղմեր։ Հայրը նկատի առավ, բացեց հոտեղի քյուղին աղկատ, քյուղի մեջ աղկատ մարդ մկար, սավ կուզեմ օգնես զավակս պիտի խեղտվի եւ մեռնի։ Գնաց ամիջապես իրեն դղային կանչեց, 17-18 տարեկանոց դղամը եւ ալ սավ վազը հասիր։ Մեքանի ռոբեը հասավ վազեց, բերավ եւ ալ ազատեց։ Աս հարուս մարդը աչափ ուրախ էր, որ իրեն մեքադիկ տղան փրկվեցա։ Եկավ քյուրին աս աղքատ մարդուց, սավ ինչ գուզես ինձ մե ես 100% քեզ կծարայեմ ուտամ։ Սավ ես, տղատ պիտ մերներ, տղաս ազատեց իրեն։ Այո, ուստակ։
դղաս բակալորյան նոր առած է հայ սկոլա եւ արդ գփապակի որ համարսարան մտնի սով թողորներ կապնի սավ չէ դղաս գուզե բիշկուտյան էր դա եւ արդ գիտեք որ 1900-ի վերում անգլիո մեջ բիշկը լալը նշանակեր կամ պետք է հարուստի զավակ ունենաս կամ բիշկի զավակ ունենաս ինչի՞ մաք չէ օքեյ Եթե դուն հարուստի զավակ չես եւ բժշկի զավակ չես, չես գնա բժշկություն։ Բացարձակ։ Եվ աս հարուստ մարդը ասավ, անկարելի է, չեմ գնա։ Դուն աղքատ ես։ Ուր ո՞ր մեկ համարձարան գուզես նա ես կղրկեմ։ Ֆրանսիա ես քեզ կղրկեմ բժշկություն երթա, տղա դնի։ Ասավ չէ, գուզեմ Անգլիա եւ Օքսֆորդ երթա։ Շատ դժվար էր։ Ասավ դղաս քո դղայի ազատեց եւ ծառայեց։ Միան ասի քնտրանքս։ Ճանկը մծուց բժշկության։ Օրեր անցավ, գնաց, այդ զավակը, որ փրկվեցավ, պաշտոնը բարձրացավ եւ թոքի հիվանդություն ունեցավ։ Թոքի հիվանդություն ունեցավ եւ փորփոքումը եւ շատ լուրջ մահամերձ էր։ Եվ ալ բոլոր շուրջի անդամները ասին՝ դուք Եթե այդ անցին չգանչեք, որ նոր անտիբայոտիկ ստեղծած է, գտած է, չես բուժվի։ Ասավ, ով է ատիկա, ասավ, Ալեքսանդր Ֆլեմինգն է, եւ Պենեսելինը, եւ մենք փորձած ենք մի քանի անձերու վրա, եւ փորփոքումը գնացել է։ Գանչեցին Ալեքսանդր Ֆլեմինգին, ասեղը բերավ, եւ արդվավ ասոր, եւ ալ փրկվեցավ։ Ով է Ալեքսանդր Ֆլեմինգը։ Այդ աղքատին դղան էր, որ փրկեց։ Ով էր այդ անձը, որ փրկվեցավ։ Վինստոն Չերչիլը։ Վինստոն Չերչիլը առաջին անգամ փրկեց Ֆլեմինգը եւ երկրորդ անգամ էլ փրկեց Ֆլեմինգը։ Ֆլեմինգին կյանքի մեջ փրկության եւ ծառայության հոգին կա։ Եթե քո մեջ այդ ծառայության հոգին կա, կփրկես եկեցիդ։ Կօգնես եկեցիդ, որ փրկվի եւ փրկվի։ Երրորդ կետը եւ վերջին կետը։ Աճած կենդանի եկեցին գաճի, երբ որ մենք հաղթական կյանք կգապրենք։ Չենք հանձնվիր։ Չենք հանձնվիր։ Դժվարություն չունիք։ Մենք կգնայինք հարեպ, հանձնվեինք եւ կախտենք։ Եթե բոլոր առաջնորդները եւ եկեղեցականները եւ հավատացյալները թողնեին Հարեբ, Հարեբի օրհնությունը կերտար եւ ալ կհանձնվեր։ Կհանձնվեր։ Բայց փառք ուտանք դերոջ, որ մենք հաղթական կյանք ունենք Հիսուս Քրիստոսով եւ ալ կհաղթենք։ Կհաղթենք, որովհետեւ մենք այդ դեր ունենք, որ մեր մեջը այդ հաղթության կյանքը տպա եւ հոգին տպա։ Եթե դուն գենտանի եկեցի անդամ բիտարնաս եւ աջիս ամեն առաջինը պետք է միապանության հոգին ունենաս։ Երկրորդը ծառայության հոգին պետք է ունենաս։ Երրորդը հաղթության հոգին պետք է ունենաս, որ հաղթես։ Գիտեք, 1700-ի վերոն երբ Ջորջ Ուանշուտոնը բիդերտար եւ գրավեր մեխանի նահանգներ։ Կեդիմ արչեվ եկավ ինքը եւ զորքը։ Եվ ալ զորքին հրաման տվավ, որ գամուրջ մանեն, տախտակի գամուրջ։ Եվ ալ 48 ժամվա մեջ տախտակի գամուրջ ըրը։ Եվ ալ բոլոր զորքը աջ կողմեն ծախ կողմ փոխադրվեցավ։ Եվ ալ ընդհանուր պատասխանատուն եկավ Ջորջ Ուաշինգտոնին, ասավ. Հիմա ինչ կուզես ենք, շարնակենք կամ սպասենք։ Ասավ ամենաառաջինը այրեցեք։ Սավ ինչ այրենք։ Սավ այդ գամուրջը։ Սավ բայց եթե չհաղթենք։ Սավ եթե այդ հոգիով չարնագես, գնա գամուրջին հետ այրեր։ Մենք հոսենք հաղթելու համար։ Եվ հաղթեցին։ Եվ հաղթեցին։ Եթե միապանության հոգին ունիս, եւ ծառայության հոգին ունիս եկեղեցի մեջ, վստահ եղիր, որ
հաղթության հոգին ալ կունենաս։ Մի ուզեր հաղթության հոգին առանց զարայության հոգի։ Մի ուզեր հաղթության հոգին առանց միապանության հոգին։ Եթե բամու գուզես միացին եղեք։ Եթե դուն հաղթեցիր, ասեմ մենք հաղթեցինք։ Մենք հաղթեցինք։ Ջորջ Վաշինգտոնը չգրծավ հաղթել առանցին։ Բայց բոլորին հաղթեցին։ Ֆրանսան երբ 1958-ին ֆուտբոլին կապ արավ, բաժակ արավ, Ֆրանսան արավ, ճիշտ չէ։ Բայց ով մտցուց այդ գոլը, մեկ հոգի։ Մեկ գոլ մտցուցին հաղթեց։ Այդ անցն էր, որ հաղթեց։ Բայց ով բաժակ արավ։ Ֆրանսան։ Եվ պատմության մեջ գրված է։ Ֆրանսան կապ արավ, բաժակ արավ, ճիշտ չէ։ Մի քանի տարի առաջ Բրազիլ արավ բաժակը, ճիշտ չէ։ Բրազիլը 60 միլիոն հոգի ճաշտը իջան ֆուտբոլ խաղցան, անշուշտ ոչ։ Բայց մենք հաղթեցինք։ Մենք հաղթեցինք։ Եվ մենք կրցանք հաղթել, որտեղ միապանության հոգին ունին եւ ծառայության հոգին։ Ամեն։ Տերը օգնե եւ օրհնե եւ շնորհեցեսի։ Աղոթենք։ Շուրբ խաչիվ շաչի շուգես դեր Զիսովաֆր եչեզ մեղած եւ գեցուցե շնորի որմության յուրո ամենագալ դերասված մեր գեցո եւ որմյա բահբանի չեւ հույս ավադացելոց Քրիստոս ասված մեր բահյա բահբանյա եւ օրտնյա զասկս հայոց զեգեցիս հայաստանյաց համայնքաբետ դերաբադվելի Doktor Levon, Batkama Per, Virapuş Pejişk, Doktor Joni, Kasa Parpar Tıbrastasız, Taşna Gaharuiz, Ispasargus Sürpye Geçfuş, As Kumaryal Havada Çal Joğovurtas, Antovanyav Sürpye Badvagan, Xaçivat Koyi Xavavuçyan. Բրգիա ազադիա հերևելի եւ աներևույթ Իշտամբուլին արժանավորյա քո չամփարավորելս քեզ ընդորդվող շփոքույթ աժմ եմիշտ եւ ավիջան սայենց ամեն օրդնյալ եղերուկ շնորհացուր փոքույն երտակ խաղաղությամ եւ դեր Իսուս Քրիստոս երջին քեզ ընդամենիշյան ամեն